Պողով Խաչատրյանը տեղյակ է գերեւի պաշտոնيان նախկին նախարար Արշակ Ղարաբեյանի 3-րդ ուղերձին, որտեղ նա Փաշինյանին դավաճանության վախկոտության մեջ է մեղադրում, նաև նշում է, որ հավաստի տեղեկություննի, որ հենց նա է դիմել ադրբեջանցիներին, որ Ռուբեն Վարդանյանին դերփակալ են հակարիի կամըջում։ Ձեր կարծիքով ինչու 2018-ին Փաշինյանի կողմից խորհրդականի պաշտոնում նշանակված Արշակ Ղարաբեյանը, այնուհետև պաշտոնական նախարար Փաշինյանի գումիս նշանակված Արշակ Караպետյանը եւ 2021-ին ճշտոնան կարված։ Караպետյանը 2 տարի անց որոշում է Փաշինյանին այսպիսի մեղադրանքներ ներկայացնել եւ քաղաքական ուժ ստեղծել։ Դե 2018 թվականին շատերը Փաշինյանին հավատացին, իսկ ինչու Արշակ Караպետյանը որոշեց 3 հայտարարություն տարածել ընդհանրությունների դաշտը որտեղ էս փորձնամ չմտնել այսինքն եթե կարծում եք պաշտպանության նախարարության հաղորդագրությունները 25 տարի, այդ հասկուն երբstdc 30 տարի երբ հայտարություններ տարածում կամ տեղեկություններ տրում որ ադրբեջանցիները կրակել են մեր սահմանների վրա միջմերձի նախադասությունն ելել պատասխան կրակով ճշտամի գործողություններ կամ ճշտամի կրակակետեր լրացվան հիմա ասում են իրան կրակել են մենք այնց մեր համար կողքից նայենք Եվ հրաաման չի ելել։ Եվ հրաաման չի ելել, այսինքն դա է նայev ասում Արշակ Կարապետյան։ Սկզբն իրախոսքերը հաստատում են, հաստատումն ստանալու համար ուրակի Բավարիարի Պաշտպանության նախարարություն մամուլի տեղեկատվության հաղորդագրությունները կարտել։ Իսկ ինչի այսօր որոշեց Քաղաքական ուժի ձերքում դուք իսկապես դա հնարավոր համարում եք, որ Փաշինյանն ադրբեջանցիներին խնդրasList լինի, որ Ռուբեն Վարդանյանին ձերփակալեն։ Գիտեք, ձերփակալվել են Փաշինյանի քաղաքական հակառակորդները նրանք ովքեր Փաշինյանին երբևէ քննադատել են եւ նաեւ Ֆարայքարությունյանը, որը փորձելով իր վրա վերծրեց Գանձակի հերթերակոցում, չէ՞ գնացի շեշտեն, որ անուինչ էր։ Արցուն Հովանեսյանը Լուգանսկի ոստանավկանին նկար դրեց, ասեց Գանձակի ոստանավկանը ոչինչ է։ Հավանաբար դրաներ դրա մռեն ձերփակալել, բայց ձերփակալvastների ցանկում դրանք են ովքեր քննադատել են Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը։ Ես պատահականություններին չեմ հավատում։ Եվ մի հավելում, եւ եւ մի հավելում, երեք երբ խորհրդարանում հարց բարձրացրած Սาร์սիկ Մինասյանը ի վերջո բոլոր Բաքվի բանտերում այսօր կերակրողները Հայաստանի Հանրապետության կապույտ անձնագրի կրող են։ Նիկոլ Փաշինյանը ոչ միայն դրժել մերժել է Հայաստանի Հանրապետության համանդրությունը, որով Հայաստանը պատասխանատվություն ունի անվտանգային ռեսաղեքներ ստեղծելու Արցախին եւ դրանք Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կապույտ անznագիր կրողներ եւ եթե լսեցիք նրա պատասխանը նա ինչպես зерքերն է լվացել արցախից եւ շաունակ ասում եք зерքերը դե լվացել էс եւ բաժանվել էс արցախից նույնքերբ հայաստանի հանրապետության քաղաքացիներից հրս հարցարարվել է եւ զրո պատասխան տվել իրեն իրեն բնորոշ այդ վարկակիցով բայց մեկ անգամ եւս Անդրադառնալով մենք ուսումնասիրիք շատ կուզենայի որ մեր հայրենակիցները ովքեր մեզ կը լսեն կամ կը կարդան հարց տան իրենց արդյոք Նիկոռ Փաշինյանը ի վիճակի է թեև աշացած հարց է բայց ունի որոշակի հետևորդներ ի վիճակի ապահովել Հայաստանի souverenutyun-նա կամ հայաստանի ինքնիշխանությունը կամ անկախությունը այսօր Փաշինյանի դիտակցումով ըմբռնումով արժեքային համակարգով հայաստանի անկախությունը կամ souverenությունը ինքն է եւ իր վերջին կոչը դատարկ մերկապարանոց կոչը եկեք պաշտպանեք ինձ ինձ պաշտպանելով պաշտպանում եք, եք, եք ինքնիշխանությունը կամ անկախությունը เปอร์เซ็นต์ հայտարարությունը մի քանգամевս հաստատում է այն բանին, որ այս մարդ իրարժեքային համակարգով պետականության անկախության ինքնիշխանության զրո դիտակցում ապատկերացում ունի կամ համաձումների դաշտ դուգմը հանդրությունը արցնանա։ Ինքը հեշտությամբ մատաղ է մատաղարեց արցախը turkin, Հայաստանի Հանրապետության անձնագիր գրող պետական գործիչներ անկախ իրենց քաղաքական հայացքներից նրանք հայ են, իմ մեր արյունակից են եւ մեկ պատասխանատվություն են կրում եւ ուրեմն այդ մարդը չի կարող Հայաստանի անկախությունը երաշխավորել կամ պաշտպանել մեր անվտանգությունը։ Ի՞նչ կարող։ Սա սա այնքան ակնհայտ է։ Եվ եթե ժանդուրժենք Հայաստանը կորցանման վերջին արարի հանգեցնելու։ Ես իմ կոչ չեմ ուղում, որովհետև այլևս կոչերն են իմաստ ազերկվել։ Սա այնքան աներկբայ, այնքան հասկանալի։ Այս իշխանությունը չի կարող երաշխավորել Հայաստանի անվտանգությունը եւ նույնիսկ ներապետականության ապագան բազմաթիվ ունենք այդ փաստեր Նիկոլ Փաշինյանի շուրթերից ենչած, որնա կասկածի տակ է դրել Հայաստանի հանրապետության պետականության ապագան։ Սա է մեր իրականությունը։